Կարտոֆիլը մինչև 60 սանտիմետր բարձրությամբ խոտաբույս է։ Արմատը առանցքային, ճյուղավորված վերգետնյա բազմաթիվ ցողունները սպիտակ են։ Ծայրերում առաջացնում են պալարներ։ Տերևը բաղկացած է 7-ից 11 ձվաձև խավոտ տերևիկներից։ Ծաղիկները խոշոր են, առեջքները, ինչպես բոլոր մորմազգիների մոտ, 5 են, պսակը աստղաձև։ Պտուղը կանաչ կամ մանուշակագույն, 2 սանտիմետր տրամագծով խիստ թունավոր հատապտուղ է։ Պարուրները պարունակում են մինչև 15% օսլա, 1-ից 2 սպիտակուց, 0.5-ից 1 շաքարներ, նաև բջիջանյութ, ճարպ, թթուներ, մարդու օրգանիզմում չսինթեզվող ամինաթթուներ, պեկտին, ինոզիտ, հարուստ է կալիումով, ասկորբինաթթվով, պարունակում է թվով 32 միկրոտարեր, վիտամիններ, B1, B2, P, B5, B6, B9, D, E, K և U. Ծաղիկներում մինչև 13% ռուծին։ Կարտոֆիլի պահպանման համար օպտիմալ է պլյուս 10 աստիճան ջերմաստիճանը և մութ միջավայրը։ Լույսի ներքո պալարը կանաչում է և ծիլեր տալիս, գոյանում է բարձր քանակությամբ ալկալոիդ սոլանին, որն, ինչպես գիտեք, թունավոր է։ Այս մասերը հարկավոր է հեռացնել, սակայն կարևոր է իմանալ, որ դրանք ունեն բուժիչ հատկություն։ Փոքր չափաբաժիններով սոլանինը օգտագործվում է որպես հակաբորբոքային միջոց, իսկ չափաբաժնի խախտման դեպքում ունի սուր տոքսիկ ազդեցություն։ Ոչ որակյալ կարտոֆիլ ուտելու դեպքում առաջացնում է սրտխառնոց, փսխում, նեխման երևույթներ աղիներում, հևոց, արիթմիա, դեղորոցք, նույնիսկ գիտակցության կորուստ։ Այդ է պատճառը, որ 1941-42 թվականները Ռուսաստանում տեղի ունեցել կարտոֆիլային բունտեր։ Գյուղացիները կարտոֆիլը անվանել են անորեն պտուղ։ Պալարը ունի հակաբորբոքային ցավ ամոքիչ միզամուխ հատկություն, կանխում է դեղորոցքը, օսլան ունի հակախոցային հատկություն։ Պալարի կլեպիտակ կենտրոնացված են մեծ քանակությամբ օգտակար նյութեր։ Այդ պատճառով ճիշտ է խաշել այն առանց կլեպի։ Շատ օգտակար է ջեռոցում, կրակի վրա կամ մոխրի մեջ պատրաստված կարտոֆիլը։ Նույնիսկ խորհուրդ են տալիս կատարել սննդակարգ նիհարելու համար։ Պալարում պարունակվող ացետիկ քոլին նյութի շնորհիվ հյութի կանոնավոր ընդմիջումը իջեցնում է ճնշումը։ Կարևոր դեր է կատարում սիրտանոթային հիվանդությունների, նյութափոխանակության խանգարման, ստամոքսաբորբի և խոցերի, մարսողության խանգարման դեպքում։ Կարտոֆիլի հյութը իջեցնում է շաքարի մակարդակը արյան մեջ։ Կարտոֆիլը վաղուց ի վեր ստացել է երկրորդ հաց պատվավոր մակդիրը, սակայն սա կարծիք է, որ այն նաև թիվ 1 գեղարարն է։ Կարտոֆիլով դիմակները արդյունավետ են 4 մաշկի դեպքում, այն մաս է կազմում արևայրուքի դեմ կիրառվող քսուկների մեջ, օգտագործվում է թարախապալարների և կորյակների վերացման համար, ձեռքերի և ոտքերի մաշկի ճաքճքվածության դեպքում, եղունգների ամրացման համար։ Դժվար է գտնել այնպիսի մեկին, ով չի սիրում կարտոֆիլ։ Հայտնի է նաև, որ կարտոֆիլ ուտելիս մարդկանց մոտ արտադրվում են երջանկության հորմոններ։ Կարտոֆիլը ոչ միայն երջանկացնում է մեզ, այլև իր օգտակար հատկություններով ապահովում է օրգանիզմի առողջությունը։ Քաշի ավելացում. Կարտոֆիլը պարունակում է մեծ պաշարներով ածխաջրեր և քիչ քանակությամբ սպիտակուցներ։ Նրանք, ովքեր ցանկանում են քաշ ավելացնել կամ գիրանալ, սննդակարգում կարող են ներառել կարտոֆիլ։ Վիտամիններ C և B կոմպլեքսը նպաստում են այս ածխաջրերի ներծծմանը։ Մարսողություն. Քանի որ կարտոֆիլը պարունակում է ածխաջրեր, դրանք հեշտ են մարսվում։ Նրանք, ովքեր չեն կարողանում մարսել ծանր սննդամթերքը, սակայն էներգիայի կարիք ունեն, կարող են օգտագործել կարտոֆիլ։ Պետք է հիշել, որ երկար ժամանակ կարտոֆիլ օգտագործելը բարձրացնում է օրգանիզմի թթվայնությունը։ Կարտոֆիլը պարունակում է նաև դիետիկ մանրաթել։ Մաշկի խնամք. Վիտամին C, B կոմպլեքսը, հանքանյութերը, կալիումը, մագնեզիումը, ֆոսֆորը և ցինկը լավ են մաշկի համար։ Եթե ցանկանում եք ազատվել սև կետերից և բշտիկներից, ապա կարող եք օգտագործել հետևյալ դիմակը. Խաշած կարտոֆիլը տրորեք և ավելացրեք մեղր, այս դիմակը դրեք դեմքի մաշկին և 20 րոպե անց լվացեք դեմքը տաք ջրով, արդյունքը ձեզ կգոհացնի։ Եթե մաշկի վրա ունեք այրվածքներ, ապա կարող եք խաշած կարտոֆիլը տրորել և ավելացնել այրված մակերեսին։ Արմունքների և ձեռքերի մաշկը փափկեցնելու և փոշուց մաքրելու համար կարող եք օգտագործել խաշած տրորած կարտոֆիլ։
Լնդախտ. Լնդախտը առաջանում է վիտամին C-ի պակասից։ Լնդախտի նախանշաններն են բերանի ճաքճքված անկյունները, փափուկ և արնահոսող լնդերը, հարբուխով հաճախակի հիվանդանալը։ Կարտոֆիլը հարուստ է վիտամին C-ով և կարող է օգնել բուժելու լնդախտը։ Ռևմատիզմ. Կարտոֆիլի մեջ առկա վիտամինները, կալցիումը և մագնեզիումը օգնում են մեղմացնել ռևմատիզմը։ Կարող են խմել խաշած կարտոֆիլի ջուրը, սակայն պետք չէ չարաշահել այն, քանի որ կարտոֆիլի մեջ պարունակվող ածխաջրերը կարող են ավելացնել ձեր քաշը, ինչն էլ հակացուցված է ռևմատիզմով հիվանդներին։ Բորբոքվածություն. Կարտոֆիլը բուժում է ներքին և արտաքին բորբոքային պրոցեսները։ Պարունակելով վիտամին C, այն շատ արդյունավետ է վերքերը և պատրվածքները վերացնելու համար։ Կալիում, վիտամին B6 լինելով ջուրամարս և թեթև, կարտոֆիլը մեղմացնում է աղիների և մարսողական համակարգի բորբոքումները։ Արտաքին բորբոքված շրջաններին կարելի է դնել հուն տրորված կարտոֆիլի խյուս։ Արյան բարձր ճնշում. Արյան բարձր ճնշումը առաջանում է մի շարք պատճառներից՝ շաքարախտ, լարվածություն, մարսողական խնդիրներ, ոչ ճիշտ սննդակարգ։ Իր մեջ պարունակվելով վիտամիններ C-ով և B-ով կօգնի իջեցնել արյան բարձր ճնշումը։ Սակայն եթե արյան բարձր ճնշման պատճառը շաքարախտն է, ապա պետք է խուսափել կարտոֆիլից։ Շնորհիվ իր մեջ պարունակվող մանրաթելի, կարտոֆիլը իջեցնում է խոլեստերինի մակարդակը և բարելավում օրգանիզմում ինսուլինի գործունեությունը, որն էլ իր հերթին իջեցնում է արյան ճնշումը։ Արյան ճնշման և գլյուկոզայի մակարդակի միջև ուղիղ կապ կա, որի հետևանքով ինսուլինը կարգավորում է գլյուկոզայի մակարդակը։ Ուղեղի ֆունկցիա. Ուղեղի նորմալ գործունեությունը կախված է մի շարք գործոններից, որոնցից են գլյուկոզայի մակարդակը, թթվածինը, վիտամին կոմպլեքսի մի շարք անդամները, որոշ հորմոններ, ամինաթթուներ, օմեգա 3 ճարպաթթուներ։ Կարտոֆիլը այն բանջարեղենն է, որը պարունակում է վերը թվարկված սննդարար նյութերը և օգնում ուղեղի նորմալ աշխատանքին։ Կարտոֆիլը հարուստ է ածխաջրերով, որոնք արյան մեջ պահում են գլյուկոզայի համապատասխան քանակությունը և թույլ չեն տալիս, որպեսզի ուղեղը հոգնի և նրա աշխատանքը դանդաղի։ Թթվածին ուղեղին հասնում է արյան մեջ պարունակվող հեմոգլոբինի շնորհիվ, որի արտադրմանը զբաղվում է երկաթը։ Կարտոֆիլը պարունակում է նաև երկաթ և նպաստում հեմոգլոբինի առաջացմանը։ Կարտոֆիլը պարունակում է ոչ միայն B6 վիտամին, այլ է մի շարք էլեմենտներ, ինչպիսիք են՝ ֆոսֆորը, ցինկը։ Վերջիններս նույնպես կարևոր են ուղեղի նորմալ աշխատանքի համար։ Սրտի հիվանդություններ. Բացի վիտամիններից B կոմպլեքս C, հանքանյութերից, ածխաջրերից կարտոֆիլը պարունակում է նաև կարոտենոիդներ, որոնք օգտակար են սրտի և մի շարք ներքին օրգանների համար։ Սակայն կարտոֆիլը բարձրացնում է գլյուկոզայի մակարդակը և նրա չարաշահումը հանգեցնում է ճարպակալման։ Ճարպակալումն էլ իր հերթին ճնշում է կատարում սրտի վրա։ Նրանք, ովքեր գեր են և տառապում են շաքարախտով, պետք է խուսափեն կարտոֆիլից։ Երիկամային քարեր. Երիկամային քարերի առաջացման պատճառն արյան մեջ առկա միզաթթվի բարձր մակարդակն է։ Նման դեպքում պետք է խուսափել սպիտակուցներով հարուստ սննդամթերքից, ինչպիսիք են միսը, հնդկահավը, ձուկը, ձուն, կաթը, ծովախեցգետինը, սպանախը, եզան լեզուն։ Երկաթը և կալցիումը օգնում են ազատվելու երիկամային քարերից։ Կարտոֆիլը հարուստ է նաև մագնեզիումով, որը թույլ չի տալիս, որ հյուսվածքներում կամ երիկամներում կուտակվի կալցիում։ Հիշեցնենք, որ կալցիումի կուտակումներից էլ առաջանում են երիկամային քարեր։ Աղիների թուլություն. Կարտոֆիլը հարուստ է էներգիայով և հեշտ է մարսվում։ Նրանք, ովքեր տառապում են աղիների թուլությունից, կարող են սննդակարգում ներառել կարտոֆիլ։ Չպետք է չարաշահել կարտոֆիլը, քանի որ օսլայի մեծ չափաբաժինը կարող է աղիների թուլության պատճառ հանդիսանալ։ Կարտոֆիլի հյութը օգնում է այրվածքների, խոցի, մաշկային խնդիրների, շականակագեղձի, արգանդի քաղցկեղի ուռուցքների ձևավորումը կանխելու, թմրանյութերի ազդեցությունը չեզոքացնելու հարցում։
Ուռուցքներ. 1 ճաշի կտալ կարտոֆիլի ծիլերը 14 օր թրմեք 1 լիտր օղու մեջ քամեք։ Խմեք 30-ական գրամ օրը 2-ից 3 անգամ սնվելուց առաջ։ Դժվար ապակինվող թարախային վերքեր այրվածքներ։ Խառնեք 100 գրամ քերացում կարտոֆիլը 1 թեյ կտալ մեղրի հետ, լցրեք 1 սանտիմետր հաստությամբ թանզիֆե անձեռոցիկին և տեղադրեք մաշկի վնասված հատվածին։ Եվ իրակապեք, պահեք 2-ից 3 ժամ, կրկնեք օրը 2-ից 3 անգամ. Մաստոպաթիա. Խառնեք փոշիացրած երկուական ճաշի գտալ չամանի և անիսոնի սերմերը, չորսական ճաշի գտալ չորացրած կարտոֆիլի ծաղիկները և պատրիճի տերևները։ Ավելացրեք 3 ճաշի գտալ սրոհունդի յուղ, 100 գրամ տարեկանի ալյուր և մի փոքր ջուր։ Պատրաստեք բարակ լոշիկ և դրեք կրծքին, 4-ից 5 ժամը մեկ փոխեք լոշիկը։ Գլխացավ, խմեք 50-ից 100 միլի հում կարտոֆիլի հյութ, օրը 2-ից 3 անգամ։ Թուտքի դեպքում պատրաստեք մոմիկ միջին չափի կարտոֆիլից, կիսով չափ ընկղմեք չիչխանի յուղի մեջ տեղադրեք, արդյունավետ միջոց է կանոնավոր օգտագործման դեպքում։ Ցավազրկող կոտրվածքի դեպքում տեղադրեք հում կարտոֆիլի քերծվածք արդյունավետ միջոց է։ Դե ինչ, իմ սիրելի հետևորդներ, եղեք առողջ։